Հրապարակ թերթը գրում է. Վաղը կառավարության նիստին Նիկոլ Փաշինյանը կներկայացնի Շիրակի նոր մարզպետին, թե ինչու պաշտոնից ազատվեց նախկին մարզպետ Տիգրան Պետրոսյանը բացահայտ չի ասվում։ Սակայն թերթի տեղեկություններով հիմնական պատճառը նոյեմբերի 9-ից հետո գերեվարված 60-ից ավելի շիրակցիներն են, որոնց հարազատներ նոր ու արև չեն տվել մարզպետին։ Նիկոլ Փաշինյանից մեծ ջանքեր են պահանջվել Շիրակի մարզպետի թեկնածու գտնելու հարցում։ Լուրեր կան, որ առաջարկը արվել Մարտուն Գրիգորյանին, Նազելի Բաղդասարյանին, երկուսն էլ հրաժարվել են։ Փաշինյանի ընտրությունը կանգ է առել առողջապահության նախկին փոխնախարար Հովհաննես Հարությունյանի վրա, ով ծնունդով Շիրակի մարզից է։ Ժողովուրդ թերթը գրում է, այսպիսով առողջապահության փոխնախարար Անահիտ Ավանեսյանը նշանակվեց նախարար, այդ պաշտոնում փոխարինելով Արսեն Թորոսյանին։ Իսկ ով է Անահիտ Ավանեսյանը, բազմիցս հրապարակվել է, որ նա Արսեն Թորոսյանի մտերիմ ընկերոջ կինն է, մասնագիտությամբ իրավաբան, քաղաքացիական իրավունքի մասնագետ։ Նա ոչ միայն բժշկական կրթություն չունի, այլև առողջապահական կազմակերպչի վերապատրաստում չի անցել։ Ավանեսյանի ամուսինը Ստեփան Ավանեսյանը ու Արսեն Թորոսյանը ոչ միայն ընկերներ են, այլև ունեն բիզնես շահեր։ Անահիտ Ավանեսյանի ամուսնու պատկանող Արմ Ֆարմացիա ընկերությունը վերջին տարիներին կնքել է 240 պայմանագիր 44 պետական կառույցի հետ, ընդհանուր մոտ 606 միլիոն 700 հազար դրամ արժողությամբ, որի կեսից ավելին 137 պայմանագիրն արդեն Ավանեսյանի փոխնախարար եղած ժամանակ։ 200 միլիոն 500 հազար դրամի պայմանագրեր ունի տարբեր պետական կառույցների, այդ թվում առողջապահության նախարարության և նրա ենթակայության տակ գտնվող կառույցների հետ։ Պայմանագրերի մոտ 43%-ը կնքվել է առողջապահության նախարարության հետ։ Ինքը Ավանեսյանը մինչև նախարար նշանակվել է եղել է նույն Արմ Ֆարմացիայի ղեկավարը։ Այսինքն ակնհայտորեն այսօրվա նախարարն իր փոխնախարարի կարգավիճակն ու ամուսնու ընկերոջ հնարավորություններն օգտագործել է, որպեսզի ընտանեկան բիզնեսները զարգացնի։ Հրապարակ թերթը գրում է, պետական համակարգում աշխատողները լուրջ դժվարություններ ունեն սեփական տեսակետը հայտնելու հարցում։ Թերթին պատմել են, որ պատերազմից հետո Facebook-ում իշխանություններին քննադատող գրառումների համար խիստ զգուշացումներ են ստացել հանրային հեռուստաընկերության աշխատակիցները, անգամ օպերատորները, որոնց իր մոտ է հրավիրել ՀՄԿ-ի լրատվական հաղորդումների պրոդյուսերն ու զգուշացրել, որ հանգիստ նստեն տեղները։ Մյուսահազանգը թերթը ստացել է Էկոնոմիկայի նախարարությունից, մասնավորապես ներդրում աջակցման կենտրոն հիմնադրամից։ Բոլոր այն աշխատակիցներն, ովքեր դեմ են այս իշխանությանը և հակաիշխանական որևէ գրառում են արում իրենց էջում, ղեկավարները կանչում են և վախեցնում, թե աշխատանքից կհեռացվեն։ Ժողովուրդ թերթը գրում է, Արցախի և Ադրբեջանի միջև նախորդ տարվա սեպտեմբերի 27-ից սկսված պատերազմից անցել է շուրջ 3 ամիս, սակայն իշխանությունները շարունակում են անարձագանք թողնել պարտության հնարավոր պատճառների վերաբերյալ շրջանառվող տեղեկությունները։ Որոշ բացատրություններ իհարկե տրվում են, բայց դրանք խորը և համապարփակ չեն ու ավելի շատ հարցեր են առաջացնում։ Ինչպես բազմիցս նշվել է, պատերազմում մեր պարտության խնդիրներից գլխավորը համարվում է զենք զինամթերքի գնման հետ կապված կոռուպցիոն սկանդալ։ Մամուլում այդ հարցի վերաբերյալ տևական ժամանակ է շրջանառվում է Դավիթ Գալստյանի անունը, որը հանրության շրջանում հայտնի է պատրոն Դավո մականունով։ Ըստ նույն տեղեկությունների, Հայաստանի բանակի զենքի գնումների 95%-ը իրականացվում է Դավիթ Գալստյանի միջոցով, ու դա եղել է թե նախկին իշխանությունների ղեկավարման տարիներին, թե ներկայիս։ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունից հետո էլ Դավիթ Գալստյանն ու պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը շարունակեցին իրենց մտերիմ հարաբերությունները և այդ ոլորտն իրենցով արեցին։ Թերթի տեղեկությունների համաձայն նախկին իշխանությունների և Դավիթ Գալստյանի հետ կապող օղակը եղել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի անվտանգության ղեկավար Վաչակ Ղազարյանը։ Բանն այն է, որ Դավիթ Գալստյանի ամուսնության քավորը Վաչակ Ղազարյանն է, որը հետագայում դարձել է Գալստյանի դստեր կնքահայրը, այսինքն խաչքավորեն։ Ու երբ դեռ 2018 թվականին Վաչակ Ղազարյանի մոտ հայտնաբերվել էր խոշոր չափերի գումար հայտնի ճամպրուկով, ըստ լուրերի նրան քավոր պատրոն Դավոն է փրկել, հայտարարելով, թե այդ գումարներն իրեն են պատկանում։ Ըստ մամուլի հրապարակումների, Գալստյանը մի քանի մասնագիտացված ընկերությունների բաժնետեր է,
Նա Հայաստանում արտադրվող Կալաշնիկով գործարանի սեփականատերերից է դարձել այս արտադրության հիմնադիր Royal Sys Engineering ընկերության նախագահը։ Ըստ Paratv-ի հրապարակման Դավիթ Գալստյանը Հայաստանի զենքը մատակարարում է իր երկու օֆշորային ընկերությունների միջոցով, որոնք գրանցված են Վիրջինիան և Կայմանյան կղզիներում։ Փաստաթղթերից մեկում երևում է, որ վերջնական շահառուն Թուրքիայի պաշտպանության նախարարությունն է, որին զենք է վաճառել Դավիթ Գալստյանին պատկանող Moston Engineering-ը։ Խազախական 10 միլիոն 500 000 փամփուշտները, որոնք Դավիթ Գալստյանը վաճառել է թուրքերին, հայոց բանակի առնվազն 10 տարվա պաշարն է կազմում։ Մոնոպոլիստ բիզնեսմենը ԱՊՀ անդամ երկրներից գնելով զենք զինամթերքը օգտվում է ԱՊՀ երկրների համար 40%-անոց ցեղչից, որն այնուհետև վերածվում է փողի ոչ ԱՊՀ անդամ Թուրքիային վաճառելիս։ Իսկ երեկ արդեն Սիվիլնեթը տեղեկություններ հրապարակեց, որ Դավիթ Գալստյանը որպես մեղադրյալ է ներգրավել ազգային անվտանգության ծառայությունում քննվող քրեական գործերից մեկով։ Գալստյանին մեղադրանք է առաջադրվել առանձնապես խոշոր չափերով յուրացման համար։ Գրում է Թերթը։ Հրապարակորաթերթը գրում է, երկիրը պատերազմից հետո թևակուխել է նախընտրական փուլ, ինչպես բոլոր ընտրություններից առաջ սկսվել են նոր կուսակցություններ բացվել։ Թերթի տեղեկություններով նոր քաղաքական ուժ ձևավորելու գործին է լծվել նաև Սյունիքի նախկին մարսպետ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խորհրդի անդամ Վահե Հակոբյանը, ՎՈԳ-ը։ Թերթին ասել են Հակոբյանն այս օրերին թիմ հավաքելով է զբաղված, որոշել է, որ այնտեղ չպետք է լինեն նախկինների կամ ներկաների հետ ասոցացվող դեմքեր։ Նա կարծում է, որ բարձր ռեյտինգ ունի Սյունիքում և կարող է գործողընդիմությունից ավելի հաջող քաղաքական գործունեություն ծավալել։